Weil in so dir da hier ist mes. Weil mir lass jetzt Զանգեցած ես վեր ինչ ես վերել տնից ուտելու դե ճաշարանը ես էի ստուգում չէ որ հետո իրանք ացեն ուտում դեր քեզ նորեր եկել ասար ամուսնացի արդեն 30 տարեկան ես բոլա հերիքա ինչքան կարաս տես ասես վեր աղջիկ եմ տեսել տանելու եմ քեզ ճուշտ ամ որ ուտու գա այդ աղջկան ուզելու է գնալուս ճանապարհից մի օր զանգեց ասեց վեր ինչ եմ վերել Ղարաբաղից ասես քո երկրից ինչ եմ վերել ասի ինչ ես բեբա նուր հա բայց ինչ ես վերել ուտելու Ասիմ ուտելու համար մի մտածի ճաշարանը ես եմ ստուգում ասեցի հեսա զանգեմ դու շոնկով կարտոշկա ժարիտով ամեն ինչով ես դու արի սանչաստ եկա սանչաստ մի շտոր ճանապարհից գնաց ու հետ չեկա Մարտակերտում ուրեմն հունվարի նստող էր երեքը չեք պատկերացնում հունվարի 9-ի զողեց Գրիգորը բանալ հապուկ համարի դա խնձորի այգում հերոսական տղա է ինքը մեկ էլ հայկազը հայկազ հա գիտեմ Ինչ տարես տղեն։ Լաչինում նա։ Ես եմ իրան թաղել։ Երաբլուրիկ ես вообще-то ես եմ թաղել ճիշտ ասած։ Որն է լավն է նեղել։ Ելում լավ բան եմ արել, ես եմ գլուխը։ Գրիգորի թաղման ժամանակ իր մամա աշուղ էր մի հատ։ Աշուղ, չեք պատկերացնում։ Պողոսյան Ֆելիքսը դե ամեն թաղում ես ու Պողոսյան Ֆելիքսը իրար հետ էին։ Դե արդեն ոնց որ չորացել ես կնիկ ես, բայց դե չորացես չես կարող լացես, ինչքան կարելիա թաղածես Երաբլում, ինչքան ջահելություն կթաղես։ Աթին մի ձևի կանգնում ես սենց սարած, էլի սարած։ Բայց ես Գրիգորի մերը նենց էր ձենով, նենց բաներ էր ասում, չէր կարա։ Ու նկար իմ ձեռս էր, ես նկարով կանգնած էի Գրիգորին, որ պիտի թաղեմ։ Իր մաման որ տենց ասում է, ես լացում եմ, Պողոսյան Ֆելո սենց արեց։ Կողքս կանգնում ես սենց, աղջի վերա, մի բան ասեմ, Երաբուր քեզ թանկմա ձին չհոնի։ Կարո՞ղ քո Գրիգորը մեջ մի բան ա եղել։ Ասի, չէ Պողոսյան, դու քիչ չես ասի, պրոստո ես քնիկ չեմ իմանում։ Ասի, բայց քան Երաբուրը քեզ թաղել են, աղջի։ Մի հատ արտասուն չթափեցի։ Գրիգորի վրա խիլ ացի։ Ասի, ճիշտ ասած Պողոսյան, ասի, չգիտեմ, թե մերն էր աշուխ դրա համար, թե տենց սարարա քերծ էր, դագաղի մեջ չէր տեղը, գիտեք, ինչ իրեք մետրանոս տղա էր է մարդ ով կիմանար որ ես տղեն կգնար ու կզողվե ոչ մեկ չէր կարա իմանա փարք ես Գրիգոր ջան ապա ու գնաց ապա ու ինգերն էր որտեղ ա զողվել Մարտակերտի Հակոբ Կամարի գյուղում հա Շրջապատման մեջ ենք այդ հա։ Հա։ Ահա որ կռիվներ էր գնում։ Նույն այդ գիշերն են խփել ինքնու հայկազը մեր բան 5-րդ բրիգադի ռազմետքի պետն էր։ Հետախուզությունում էր։ Հա, հետախուզ ռազմետքի պետը չէր, հայկազն էր ռազմետքի։ Հայկազն եմ ասում պետն էր, բասերակ ես ռազմետքի պետն էր։ Հետախուզության 5-րդ բրիգադի հետախուզությունում էին, երկուսն էլ ընդեղ զողվեցին։ Երկուսն էլ հատուկ գնդից են եղել։ Ներո։ Գնդի վետերաններ կամ հատուկ գնդի մարտական ուղի անցած մարտիկների կենացը եւ ի դեմս մեր գեներալի եղան։ Գեների դեմս գեներալ Մերկոյան իր ղեկավարտա մեր բոլորին։ Ի փար բոլորիս։ Գերա բոլորիս։ Գերա պատական դեր ստանում։ Ապարտման բանը, բայց նաեւ մորանեն որ Բավականին դեռ շատ արդարություն ենք։ Մեր արդարությունները զիրաժան արժանում են։ Մենք դեռ մեր պատմական միսիան, մեր խոսքը, մեր ամենիկ ունենք այս պետության։ Այս ժամանակ քաղաքական դրամի չանդարում։ Բոլորիս ընտանիքների կենացը, որիս ընտանիքում դες հասարակում չեն գնացել։ Դու մոչի գնացել լավ է։ Բայց որ չի գնացել, ապուրել են ապուրել։ Բոլորիս ընտանիքները պատրաստվի մասնակից են, ուղակի թե անուղակի։ Մեր վերածը ինչ եղե, քո զոչել ենք մեր ֆրունտից, ուրիշ ինչ չենք բերել։ Դարդու ցավ ենք բերել։ Չի կարա գոսպուտ չեն բերել։ Քարամատը ինչ կա։ Քարամատը գետը չի հարկում։ Մենախնի քիլա։ Այդ դավասով ծառայել ենք։ Արդյունքը ախտեն ինչ։ Ո՞ն ինչ ասում։ Դիլիջոն Yes,
Առաքելություններ միայն ոչ ինքը կատարեց իր կենթանի ուժի սահմաններում պարտականություն, այլ հատուկնդի մեջ եղավ մի խորհուրդ ազգային վերածնունդի, որ հատուկնդը դարձավ բանակաշինության հիմքը։ Ամբողջ ապագա բանակը կառուցվեց հատուկնդի ստրուկտուրաների հիման վրա։ Բոլոր վաշտերը միավորվեցին, դարձան գումարտակներ, գումարտակները գնդերը, ամբողջական բանակ և պաշտպանական շրջանը։ Եսպես օր-օրի քարը-քարի հատուկնդի հիմքի վրա բարձրացավ հայոց բանակը։ Ես ուզում եմ հատուկնդի կենոսը առանձնակի շեշտած խմել որպես բանակի հենքի։ Գորգը, որ գործում ես առանց այդ հենքի, առանց թևերի չես կարող։ Հենքը պետք է լինի։ Հատուկնդը եղավ ազգային բանակի հենք, նրա վրա գործվեց, նախշվեց, զորացավ, հզորացավ, հաղթական բանակ դարձավ։ Եվ դա ամբողջ է, ջոկատները աստիճանաբար կանոնավորվեցին հատուկնդով և ձևավորվեց ազգային բանակի ողջ կառուցվածքը, ստրուկտուրը։ Այդ բոլորիս աչքի առաջ եղավ այդ բանակաշինության։ Փառքը պատիվ հատուկնդին, փառք բոլոր հրամանատարներին, ովքեր եղան հատուկնդի, և առողջություն բոլորս միաբերան ասենք գեներալին, որ հիմա բուժման մեջ է և իր կենացը։ Բոլորի կենացը ես էլ ձեր հետ։ Բանակի կորիզը հատու գնդից է դուս եք էր։ Հատու գնդում ասարության գնդապետու եսի մինչ ենքան սա հատու ոստի կար։ Վիկսել եմ։ Հալի։ Անտամակրվելու հատուկնդ, ՀՀՇ-ի շտաբում 5000 դեմում կար, 5000-ից, դե երևի պետություն է ժամանակական հնարավորություն, սա որ 5000-ին ընտուներ մի լոպ է, հենց է չէ, շատ կներ ես բարոն կնտապետ, պետությունը երևի այդքան հնարավորություն չուներ, 5000 հոգու, զիներ, կերակրեր, հարցներ, ինչ-որ տեղ աշխատավար ստանար։ Չերես մանդատային կամիսյա 1250 հոգի, ես որպես թիկունքի աշխատող, ես քանակը գիտեմ, 1250 հոգի գնդում ընկրկեց, մնացածին ասեց հլսպասեք, հնարավորություն չկա, այդ ժամանակ սովետական միություն կար, ու մեզ պահեցին ՄՎԴ-ի կրիշի տակ, հատուկունտ ՄՎԴ-ի կառույցի եւ այլն եւ այլն։ Մեզ պետք չէր ՄՎԴ-ի անունը։ Մարդիկ այն հույշտ էին ելնում, վայ մեզ միլիցիա են սարկում ու թողնում գնում էին աշխատում։ Մարդիկ եկային ասում էին, ախպեր թող մայկա տրուսիկով է լեղնի, միլիցը շորը մենակ ասի տրուսիկով կրիվ գնացողները։ Անցավ հատուկունտ է լողա։ Միրոպ է, մին տատ է, էդ ոս առանցի կենտասի։ Հատուկունտ է եղավ ամենը առաջի կանոնավոր զորամիավորում Հայաստանի։ Ժոգատները չաշված, ժոգատները թե կանոնավոր չեին, իրանք իրանցի քեպին կնում կատում։ Հրամանի տակ մտող տղեկ էին, պատրաստ էին, հրաման էր կատարել, ամեն մեկս 30, 40, 50 տարեկան տղեկ էին, հրաման կատարենք, հասած 18 տարեկան զինվորի պես։ Ես 30 տարեկան, իրա անցազուղի չեմ ասում, անցազուղի երկար պատմություն է, թող պատմություն ասում։ Ես մենակ կասեմ Վազգենի խոսքերը մեր Սվալավելի, որ ասենց, ես գնդի հիման վրա հետագայում ստեղ զվելու է հայկական բանակը, մենք էլ պատկերացում չունենք, որ կարող է Սովետ Միությունը փլուզվեր, կարող է Հայաստան ունենա մի հայ զինվոր։ Ու ես գունտ եղավ հայկական բանակի կորիզը։ Տղեկ, ձեր ջանին բեռնեմ, շատ չի եկծնեմ, այսօր վարու արդեն 20 տարի անց, մենք ավելանելու, ավելանալու, բարով Մկրտչյան,
Մենք էլ ավելելուց ավելանալու տեղ չունենք։ Գնալով պակասում ենք։ Այս պակասները գոնե իրար չի կորցնենք, ձեր չանում ենք։ Իդին տարի տարվա զրասը։ Մենք հլը մեր ազգին պետք ենք։ Չիվանը մեր կողներներ բավջե գտնցեր։ Չնած պարս մորորդուշներ զովասներ, բայ չիվանը սեսոր պետք ենք։ Հեսոր պետք ենք։ Հալա կարիվ ենք։ Հալա Չիվանը զովա, որոշ մեր բաշի տղաներն ասի, Չիվանը մեր մեջքից գնաց, ասի չէ, Չիվանը ազգի մեջքից գնաց, Չիվանը համեն է, հարբեր բոլոր տղաները։